Այս փաստաթղթի առաջի կետում գրված է, որ լինելու են այսպիսի երկրորդական ընկերություններ, պատրիարքչիկներ, ես ամեն անգամ այս բառը սա բան եմ անելու, ասել եմ, անգլերեն SPV, ստեղծվելու են երկրորդական ընկերություններ, որպեսզի իրականացնել TRIP պրոյեկտը։ Դա առաջի կետն է։ Երրորդ կետը՝ TRIP կորպորացիան սահմանելու է հատուկ մեխանիզմներ, որոշումների ընդունման հատուկ մեխանիզմներ, եւ որոշ հարցեր լուծվելու են TRIP կորպորացիայի կողմից, որտեղ մենք ունենք 26%, այսինքն համարյա քառորդը, ձայների քառորդը, 3-ը 1-ի։ Ամերիկացիները ունեն 3 ձայն, մենք ունենք 1 ձայն։ Փոքրամասնություն։ Ինչ հարցեր է լուծելու այդ կորպորացիան։ Արդեն իրանք են լուծելու, ոչ թե Հայաստանը։ Եվ մենք հանձնել ենք այդ որոշում ընդունելու իրավունքը իրանց։ Ուրեմն, հարցերը, որոնք վերաբերում են, ես ցիտում եմ, երրորդ կողմերի մասնակցությանը այս պրոյեկտում, այսինքն նրանք են որոշելու ով է մասնակցելու, եւ դա կարող է լինել Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ներառյալ վերահսկողությունը, ակցիաների փոխանցումը, այսինքն ակցիաներ նշանակում է այն մարդը, ում պատկանում են այս ընկերության ակցիաները, հա, սեփականատեր փաստորեն։ Այսինքն սեփականատերը կարող է փոխվել կորպորացիայում եւ նրանք են որոշելու, թե այդ սեփականության նոր տերը ով է լինելու, նրանք են որոշելու։ Հետո մասնավոր ընկերությունների մասնակցությունը, ռեգիստրացիան, էլի որոշել է TRIP կորպորացիան, որտեղ ամերիկացիները ունեն 74%։ Ֆինանսական ներդրումներ, խոշոր կոնտրակտներ, կոնցեսիոն իրավունքներ, այսինքն երբ որ այդ ընկերությունը զիջում է ինչ որ պրոյեկտ երրորդ կողմին, նրանք են որոշելու, մենք այլևս չենք որոշելու։ Եւ հարցեր, որոնք վերաբերում են ազգային անվտանգության եւ քաղաքական հարցերին։ Այսինքն մենք հրաժարվում ենք որոշում ընդունելու մեր ունակությունից։